ծեծ Արեմադյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ապրիլի 24-ին Արեմադյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հարկանկի դուր կմատուցեն ցեղասպանության զոհերու հիշադակին։ Ֆրանսիայի Մարսել քաղաքին մեջ տեղի ունենա հայերու ցեղասպանության զոհերու ոգեգոճման արարողությունը։ Նարանչադումները պետք է մեկ կողմ դնենք եւ միավորվենք, ինչպես միավորվեցանք 1988 թվականին Շուշիի քաղաքապետ։ Հույներու եւ հայերու միջև գաբերը շատ ամուր են։ Հանդիպում Արեմադյան Հայաստանի Հանրապետության պատգամավոր Միհրան Փրկիչի հետ։ Արցախի Եղցահող գյուղին մեջ նոր ճրագից կառուցված է։ Հայ ֆրանսկամարդիկները դարձան Եվրոպայի չեմպիոններ։ Իրանի Թավրիզ քաղաքին մեջ կփածվի հայկական թանգարան։ Արեմադյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորները, կառավարության անդամներն ու Արեմադյան Հայաստանի քաղաքացիները կմասնակցին ապրիլի 24-ին Ծիծեռնագաբերդի մեջ կայանալիք ոգեգոճման երթին։ Երթի սկիզբը ժամը 12-ին։ Արեմադյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյանը, Արեմադյան Հայաստանի հայերու համակումարը, հայ վետերաններու ազգային ասոցիացիան եւ համագիրները գրավիրեն ցեզ ներկա գտնվելու հայ ժողովրդի թեմիրակորձված ցեղասպանության զոհերու հիշադակի ոգեգոճման արարողության, որը դեղի գունենա Մարսելի մեջ ապրիլի 24-ին ժամը 11-ին։ Արարողությունը դեղի գունենա արարողագարկի համաձայն։ Արցախ Հանրապետության Շուշի քաղաքի քաղաքապետ Արձևիկ Սարգսյանի խոսքով, եթե ազատության հրապարակին մեջ իր գարիկը լավ Արցախ են գուքա եւ գմիանա։ Ես համոզված եմ, որ ազատության հրապարակի մեջ գտնվողները ճիշտ ուղի վրա են։ Անոնք, ովքեր կմտածեն, եթե Արցախի մեջ ադրբեջանցի ապրած է, ուրեմն ադրբեջանական է այդ միտքերը, պետք է ինքն իր մեջ մաքրի եւ միանա ազատության հրապարակ։ Անոնք պետք է գիտակցին, որ առանց Արցախի Հայաստան չկա եւ հագարակը։ Մարդիկ պետք է մտածեն, որ եթե այսօր Արցախցին իր բնակավայրեն տեղահանված է, ապա վաղը մյուսօրը իրեն կտեղահանվին, որովհետև Ադրբեջանի նախագահը հայտարարած է, թե Երևանը ադրբեջանական է, Սյունիքը եւ Սևանը նույնպես։ Ես ասած եմ, որ Շուշի Սուրբ Խազանչեցոց եկեղեցին 50 տարիով ադրբեջանեն հին է։ Հունաստանի խորհրդարանի ազգային պաշտպանության եւ արդակին հարաբերություններու մշտական հանձնաժողովի նախագահ Կոստանտինոս Գյուլեգասը Սալոնիկ քաղաքին մեջ մասնակցած է հայերու թեմիրակորձված ցեղասպանության 107-րդ ոգեգոճման նվիրված միջոցառման։ Անձագե բսակ տեղադրած է անհայտ զինվորի հուշարձանին։ Միջոցառման վերապերյալան նշած է հույներու եւ հայերու միջև գաբերը բազմաբիսի եւ շատ ամուր են։ Երկու ժողովուրդները կապված են իրար երկու ցեղասպանություններով՝ հայերու եւ անոր հաջորդած Բոնդիկ եւ Արեմադյան Հայաստանի հույներու ցեղասպանությամբ։ Արեմադյան Հայաստանի Երևանյան ներկայացուցչության մեջ տեղի ունեցավ հանդիպում Արեմադյան Հայաստանի պատգամավոր մտավորական Փրկիչ հրադարագության սեփականադեր Միհրան Փրկիչի եւ այլ պատգամավորներու հետ։ Հանդիպման ընթացքին Միհրան Փրկիչը ներկայացուց իր հեղինակած Մերքոյության հետքերը քիրքը, որտեղ նկարագրված է դեր Սիմահայերու սեփական ինքնության վերաթարնալու պատմությունը։ Պատգամավորը գիծվեցավ դեր Սիմցիներու ընդհանուր քաղաքապարներուն վերապերող միտքերով, ինչպես նաեւ իր անձնական դեսագետեն քնահատեց դեր Սիմահայերու մոտեցումը Արեմադյան Հայաստանին եւ անոր հետ կապված ծրագիրներուն։ Փրկիչը մեծ խանդավառությամբ նշեց հայերու որոշակի ծրագիրներով եւ նախագի ձերով աշխատելու անհրաժեշտությունը, ընդգծելով ընդհանուր պայքարին անոնց միասնականության անհրաժեշտությունը։ Շուշիի շրջանի Եղցահող համայնքին մեծ նոր ճրագից կառուցված է, այս մասին հայտնած է համայնքապետ Արդակ Հակոբյանը։ Ասած է, գյուղն ունի 46 տնտեսություն 145 բնակիչով, որոնք սիրով եւ նվիրված կապրին հայրենիքի մեջ։ Պատերազմեն ետ տեղահանված 7 ընտանիք հաստատված է գյուղին մեջ, անոնք ապահովված են փրագենցաղային անհրաժեշտ պայմաններով, մարդիկ ընդգրկված են գյուղատնտեսական աշխատանքներով, ազատ բնակավայրի մեջ մոտ 15 տուն ունինք, հիմնովին ավիրված, որոնց մեծ մասը վերանորոգվել է, ետ կդրամատրենք տեղահանված այլ ընտանիքներու, նշած է Հակոբյանը։ Գյուղի բնակչության զբաղվածության հիմնական ուղղությունը այսօրերուն բանջարապոստանային կուլտուրաներու մշակությունն է, այգեգործությունը, անոնց շրջանին մեծ է մեղվափուծությամբ զբաղվողներու թիվը։ Գյուղը ապահովված է գազով, էլեկտրաէներգիայով, շուտով շուրջօրյա ճրամադագարարմամբ։ Ըստ նախադեպվածի, հարաճիգային ներհամայնքային ճանապարհները պիտի ասֆալտաբադվին։ Բուլգարիայի մեջ ընթացող Եվրոպայի ֆրանսկամարդի երիտասարդներու առաջնության Հայաստանի ներկայացուցիչ 60 կիլոգրամ քաշային Էրիկ Իսրայելյանը դարձավ ոսկե մեդալագիր։
Եզրափակիչ մենամարտին Իսրայելյանը վստահ հաղթանակները Բուլղարիայի ներկայացուցիչ Կիրիլ Բարիսովի նկատմամբ։ Էրիկ Իսրայելյանը Եվրոպայի երիտասարդներու առաջնության 5 հաղթանակ տարած է, որմէ 3-ը նոկաուտով։ Հայաստանի հավաքականին եզրափակիչին հանդես եկած է նաև 67 կիլոգրամ քաշային Արես Հակոբյանը, ով դարձած է արծաթե մեդալագիր։ Վրաստանը ներկայացնող ախալքալակցի Պրինցկամարդի Կորայվազյանը նույնպես դարձավ Պրինցկամարդի Եվրոպայի չեմպիոն, Վրաստանի համար նվաճելով առաջին ոսկին։ Արևմտյան Հայաստանը կշնորհավոր է իր զավակներու հաղթանակը ցանկանալով նոր և ավելի մեծ հաղթանակներ։ Իրանի Թավրիզ քաղաքին մեջ կբացվի հայկական ցանկարան, հայտնաձե մշակութային ժառանգության, ցերարվեստի և զբոսաշրջության վարչության նահանգային բաժինի ղեկավարը։ Ահմադ Համզայեհ Զաթեն այս մասին ասաց է ադրբադագանի հայոց թեմի առաջնորդ Գրիգոր Չիֆչյանի հետ հանդիպման ժամանակ, ընդգծելով, որ պատմական հայկական հուշարձաններու պահպանությունը վարչության կարևորագույն բարդականություններն է։ Նահանգին մեջ բազմաթիվ հայկական հուշարձաններ կան և գլխավոր դնորինության կողմից ներգրավված է հատուկ միջոցառումներ անոնց վերականգնման, պահպանման համար, և այդ միջոցառումներ են ետ կորակարգին մեջ է Թավրիզի մեջ հայկական ցանկարանի վերապացումը, ասաց է Համզայեհ Զաթեն։ Ան հավելած է, որ նահանգին մեջ կան անքնահատելի հայկական հուշարձաններ, որոնց մեկը թվի Սուրբ Ստեփանոս վանքը, որը ներառված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության դեսարժան վայրերու ցանգին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական երկինքն ամբել է ստեղծագործությունը։Դեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։